Պարոն Ղազինյան, քանի սպասում եք, ինչ տեսլականով եք մտնում Ազգային ժողով։ Ինչ որ խոստացել էինք, ինչի մասին որ խոսել ենք բավականին երկար ժամանակ, հուսով ենք, որ եւ համոզմունք ունենք, որ լավ է լինելու։ Ամեն դեպքում տեղեկացանք, որ ձեր ընտանիքը, բացի ձեզնից, անմասն չի մնացել քաղաքական պրոցեսներից։ Ձեր հայրը, ով երկարամյա ավանդ ունի, 50 տարուց ավելի, կես դարից ավելի, ծանուցվել է հեռացման վերաբերյալ Երևանի պետական համալսարանից։ Սրա նկատմամբ ձեր դիրքորոշումը ո՞րն է։ Եթերային չի, որովհետև հայ տղամարդու կյանքում ընդհանրապես կա մի չգրված ոսկե կանոն՝ չմտնել ընտանիք։ Հիմա եթե որոշել են, որ իբրև թե իրենց կարծիքով պետք է դրանով ճնշեն, չարաչար սխալվում են։ Երեկ ասել եմ, այդ մանկլավիկներն ու սրիկաները դեռ ծնված չէին, որ իմ հայրը այնտեղ էր։ Այնպես որ բացարձակ խնդիր չեմ տեսնում։ Եթե համեմատենք ինչեր են արել, հավատացած եղեք, որ դա շատ փոքր բան է։